Ամամոր եւ Սրբով ամեն։ Ողջունում եմ ձեզ, ձեր եղբայրներ եւ ուժեր, Աստծոյի մեր վրա թողնի եւ խոսքը հասկանալու համար մեզ իմաստություն շնորհել։ Ուրախ եմ այսպես այս երեկոյում Սուրբ Երրորդության եկեղեցու այս սրահի մեջ ձեզ հետ հանդիպելուց։ Ուրեմն ինչպես որ գիտեք 6 տարի Հայաստանում հայրենիքում զարայելուց հետո ծննդավայրս վերադարձա, որից ոնց շարունակեմ իմ զարայությունս եկեղեցու մեջ եւ քարոզներով եւ այլ ցերնակներով Աստծո խոսքը կդարացենք։ Վեապար հայրաբեդի 60-ամյակի եւ քաղաքալության 13-րդ տարեդարձի արիթով եւ նաեւ 6 եկեղեցականները եւ սկովոս պիրիթարնան այս արիթով Հայաստան գտնվին մինչեւ ամսու 13-ը Հայաստան դիլուզամ հավանաբար ցեզ հետ մի անգամ եւս հանդիպելու արիթը կունենանք։ Ուրեմն քաջ օրեքշաբթի մայրաթուր Սուրբ Էջմիածին դինի ջամարան խախնիջի 6:30-ին կրկին պիտի հանդիպենք։ Ինչ շաբթի ալ հավանաբար հոս կհանդիպենք եւ եթե ավելի մեծ սրահ չգտնենք գնայինք սերան սարգսակը դժգարկացրել։ Ստեղ լավ է։ Ստեղ լավ է։ Մուսերը սանուր ամալլա։ Ոտքի վրա կանում ունեն գան։ Ես տեղը սիրում եմ։ Այս գիշեր պիտի խոսենք Հույթի մասին, Ավետարանի հատվածի մասին, որ շատ հասկանալի չեն, բայց այս գիշեր ավելի հասկանալի չանենք այդ հատվածը, թե մեր Տերը ինչի սեր կուզես։ Ղուկաս 11 քուլու 30-րդ համար։ Ոչ ոք ջրակ վարելով զացուկ դեր չի տնի, այլ կտնի աշտանակի վրա, որպեսզի մտնողը լույս տեսնի։ Մարմնի ջրակը աչքն է։ Երբ աչքը առողջ է, ամբողջ մարմինը լուսավոր կլինի։ Իսկ երբ աչքը բլդոր է, մարմինը խավար կլինի։ Արդ զգուշ եղիր, գուցե այն լույսը, որ քո մեջն է, խավար լինի։ Եթե քո ամբողջ մարմինը լուսավոր է, եւ նրա մեջ խավարի մաս չկա, ամեն ինչ այնպես լուսավոր կլինի, ինչպես երբ ջրակը իր շողերով լուսավորին քեզ։ Ուրեմն հոս հավանաբար Տեր Հիսուս Քրիստոսի խորհուրդ վարդապետություններն մեկն է, որ աշակերտներուն ուղղված է, եւ հավանաբար Տերը այս նյութով ուրիշ բաներ բացատրած է, սակայն ավետարաններում գրված չէ։ Այս խոսքերը այն խոսքերից է, որ Տեր Հիսուս իսավ իր առաքյալներուն Աստծո արքայության քաղաքները իմանալ ցեզի դրված է, այլ ժողովրդին դրված չէ։ Ուրեմն այնինչ որ ժողովրդին դրված չէ, իրականության մեջ Տեր Հիսուս կսե, որ որոշ ճշմարտություններ կան, որ թափանցել կպահանջեն, մաքրցիլ կպահանջեն, անոնք հոնեն ամեն մարդ կրնա հասնին, բայց ամեն մարդ չփորձեր անոնց հասնել։ Ինչպես որ դպրոցներում մեջ ալ հոնդեր գտնվող բոլոր գիտությունը բոլոր աշակերտներուն չմատուցվեր։ Յուրաքանչյուր լսարան իրեն իր մագարտակին համաձայն
քիդություն կստանա։ Ուրեմն Տեր Հիսուսը շատ բաներ պատմեց, շատ բաներ սորվեցուց, բայց այդ բոլորը ավետարանի մեջ գրված չեն, աշակերտներում բանավոր երբով փոխանցվեցավ։ Երբեմն անոնցում են ոմանք ավետարանի մեջ գրվեցան, որպեսզի մարդիկ աբակային անոնց մասին թերևս մտածեն եւ այն անձերը, որոնք ուզեն ավելի խորը թափանցել, իրենց փասվի կամ ուրեմն այս խոսքերն այդ ինչպես ասենք խորուն մարդու էության մասին խորուն ճշմարտություններ կբացատրել եւ անոր մասին մենք պիտի խոսենք։ Ուրեմն լույսի մասին կխոսի Հիսուս խոսում։ Լույսի մասին եւ կսե որ մարմնի ջրակը աչքն է։ Եվ երբ աչքը առողջ է, ամբողջ մարմինը լուսավոր կլինի, իսկ երբ աչքը բլտոր է, մարմինն էլ խավար կլինի։ Ուրեմն ջրակը գրակ ունի եւ իր մեջ ինչ կարձակել, լույս կարձակել։ Ուրեմն Տեր Հիսուսի ժամանակ քիշերը կամ խավար դեղերը լուսավորելու համար օգտագործված նյութը այդ էր։ Կամ մոմ կգործածեին, կամ կանթեր կգործածեին, յուղով այրած, կամ օջախի լույսով լուսավորվեր տունը։ Այսինքն, հիմա մենք էլեկտրական լույս ունենք, ուրեմն Տեր Հիսուսը կգործած է խոստը ջրակ թարը, որ լույս կարձակի։ Եվ կսե որ մարմնի ջրակը աչքն է։ Ընդհանրապես մենք աչքը որպես հոգու պատուհանը լալով կկարծենք, այդպես չէ։ Սորնակ ես աչք ունիմ և սեզի կնայիմ, այս պատուհանը կոծված ադենը, գոբերը սեր որ կոծեմ, այլևս սեզի ես ինչ չեմ գնար, տեսնեմ, ուրեմն աչքերից կփանամ և պատուհան կփացվի։ Ուրեմն և մենք մեր աչքերը, այս նայելու պրոսեսը, մենք կգարձենք, որ արդակին աշխարհեն եկած տպավորությունները իմանալու համար է աչքը։ Բայց Հիսուս ուրիշ բանը կսեղես է, ճիշտ հագարակն է, կսե որ նայելը աչքը պասիվ չէ, գրավորական չէ, այլ աչքը ինչ է, կորձոն է, անոր արմադը ջուրակ մգան և լույս մգեն է։ Եվ այդ լույսը գլուսավոր է մարդուն ամբողջ մարմինը, մարդուն ամբողջ էությունը։ Հետևաբար ոչ թե ես կնայիմ և աշխարհը եթե լուսավոր է և ես տեսնելու կսկսեմ, ճիշտ հակառակը երբ որ ես կնայիմ աշխարհին, իմ աչքերս ուրիշ պրոժեկտոր գել է և լուսավոր է իմ դիեզերքս։ Անոր համար է որ տարբեր մարդիկ նույն բանին գնային, բայց տարբեր բաներ կտեսնեն։ Ինչու համար, որովհետև իրենց մեջ ելած լույսը տարբեր։ Եվ Տեր Հիսուս կսե որ խոստե, կարելի է այդ լույսը խավարի։ Եվ եթե այս լույսը խավարելու կսկսի, քո էությունը ամբողջ կսկսի խավարել։ Եվ այսպեսով Տեր Հիսուս մեզի առհասարակ մեր իմացած, մեր գիտած գարցիկյան ճիշտ հագարակ գարցիկը կներկայացնա։ Կսեմ, որ իրականության մեջ թուք եզերքը գնգալեք սեզմե ելած լույսով։ Բայց մենք կգարցենք, որ մենք եզերքը գնգալենք, ինչպես որ է անիկան։ Բայց այդ քրչակավոր արագը որ գսե նույն պերտին
մեկ խցեն, երկու փանդարգյալ նայում են, նույն պատուհանից, մեկը երկինքը ասպերը տեսնում է, իսկ մյուսը կետնի սեխերը տեսնում է։ Ուրեմն, նայելը սիրելիներ գրավորական չէ։ Նայելը շատ զոր ուժ ունե եւ մեր ճակատագիրը որոշ։ Ինչպես կնայենք մենք կյանքին, ինչպես կդիտենք դիեզերքը, ինչպես ջիմանանք, անիկա մեր ճակատագիրը որոշ է եւ նաեւ որոշ է թե մենք ով ենք։ Ուրեմն Տեր Հիսուս մեզի այս խոշոր քաղաքը կփանա։ Տեր Հիսուս իր աշակերտներուն սերուցե որ եթե քու աշխարհի մեջ խավար մը գա, հավանաբար անոր պատասխանատուն մեծ պատասխանատուն տունես։ Եթե էլեկտրական լամպ ունենաս քովդ եւ մութ է մտնած տեղդ եւ դες որ կքանքարիս ինչա համար դուրս չգա, բայց եթե դու չես վարել քո լույսը եւ չես ուսավորել, ով է հանցավորը։ Մենք ինքներս Թունես։ Այդպիսի մի պատմություն կա, հին ժամանակներու օջախները գմարել չէ, ուրեմն իրականության մեջ ուրիշ գրակ պետք է, անիկա վարելու համար, մարդուն օջախը գմարել, ծմերել, ուրեմն գհատվի, գերտա իր դրացին, թուրը կզարնե, և գսե որ գիտեմ որ անանքիստրի քեզ քիշեր, բայց օջախից լույսը մարած է, ընտրեմ, քեզ մե լույս առնը։ Մարդը բնայի, հիմար ես ինչ ես գսե, փրներ ես կանթեղի, եկեր ես իմ տունս, ինչու չես փրնգեցնեք ու օջախը այդ լույսով։ Հիմա մենք երջանի գլալ ուզենք մեր լույսը թուրսեն ստանալ։ Սորնակ ուզենք, որ գադագասեր մեկն երմքան մեզի խնդասնել ինչ։ Ուզենք, որ այսպես ուրաս սեղան մլլա, մենք հալ կեյվ հարնենք այնքը։ Ուզենք, որ կեղեցիկ եկ մլլա, սկսինք բարելու։ Ուզենք, որ Փիանգոյեմ մեզ ինչ ելլե, աղոր թրամը ելլե։ Մենք ելի մենք պարի լուր ստանանք մենք դուրսան, որպես ինչ ուլանք մենք լուսավորվին, մեր երեսի ժպտին, կարուն կա մեր աշխարին։ Ինչպես թուրսից։ Եթե թուրսից չի կար ինչ պիտունենք, եթե թուրսը սուրդ է ինչ պիտունենք, թուրսեն եկացը եթե խավար է ինչ պիտունենք, ինչ պիտունենք, պիտի նստենք, պիտի դխնենք, պիտի աղոտենք, որ ասված լույս ուղարգ է մեզի, լույս ունեցող պամ ուղարգ է մեզի, լույս ունեցող մարդ ուղարգ է մեզի և լուսավորվենք մենք։ Այս Քրիստոս մեզի գսե որ թուն ունես այդ լույսը և այդ լույսը քու աչքերն են, քու նայելու ցևն են։ Այսինքն թուն պիտի ուղարկես աշխարհին, պայմաններուն, անձերուն, թեփքերուն քու լույսդ։ Եվ այդ լույսով թուն պիտի որակես այդ բոլորը։ Թուն որոշես թե այդ ինչ է։ Ինչպես որ այն պատմությունը, որ ճամփորդը գերթա եւ հոնդը քարգրով մարդոց կհանդիպի, կհարցնե մեկուն, դսե ինչ կնեք, դսե չես տեսնել, էշուվ ես քարգ գրենք։ Մյուսին կհարցնե, դսե ինչ կնենք, քեռնագրություն կնենք դսե։ Մյուսին կհարցնե, ինչ կսե, փամորություն կնենք, որպես մեր օրապատի կհանենք։ Իսկ չորրորդին կհարցնե, անալ քարգրը գտնե քարքերին, ճակատը կսրբե, ժպտում ներես կսե, որ կտեսնես սափլուրը, անոր վրա մենք մեր Աստծո համար տաճար մշնենք։
Եվ ես քար կդանեմ անոր։ Մեկ քարը ես պիտի տնեմ։ Հիմա նույն թեփն է, նույն իրականությունն է, այս 4 մարդը իրենց լույսը գարցակեն իրենց ռաց գործին վրա։ Մեկը գնայի ռաց գործին եւ իր կյանքին ինչ կսե, ես էշա։ Իմ ուրացս էշություն է։ Էշերը քար գրեն, ուրեմն ես ալ էշամ։ Ամբողջ օրը մի կողմեն քար կգրե, մեկ կողմեն իր լույսը իրեն ինչպես ցույց կտա, ականջների երկարած այսպես էշում։ Թեպի փլուր կմաքրուց։ Ամեն օր հետս հետը ավելի էշ կնման։ Որովհետև իր լույսը, իր ամբողջ էությունը ինչ կսե Քրիստոս կլուսավորեր, ցելը կտա։ Իսկ մյուսը փեռնագիր է, այդպես կնայից։ Ոչ մեկ արվեստ ունիմ ես, ոչ փախտ ունիմ կյանքին մեջ, այս քարարեր եմ, գրեր եմ, կգրեմ, հետո պիտի երկամ ուրիշ քար պիտի դառնեմ, հետո ուրիշ, եւ հետս հետը իր գուսը ինչ կլա այս մարդուն, կթեքի եւ հետս հետը ավելի ինչ կդառնասիգա, փեռնագիր։ Իսկ մյուսը ինչ է, անապանվոր է։ Իր կրդինքովը կապրի, բայց միշտ երաս է, որ հարուստ ուլա, բայց պիտի չլա, ուների ուրիշ կորձ չգա, անիցյալ այդ կորձը գնեն, բայց իստված այդ անիցյալ կորձը ունելու, որովհետև ինքը, իր ընտանիքը, իրենց օրաբադիկը հացը պիտի ջարեն և այդ գնեն։ Իսկ մյուսը դաջարագերտ է, հավատացյալ է, ան պատմության հետ գտող։ Ան հավատացած Աստծո համար դաջար կգեր։ Ուրեմն դեր Հիսուս այս կսե, որ քու մեջի լույսը, այնպիսի լույս ունե, որ քու ամբողջ էությունը գրնա հեղաշրջել։ Թեպի լավին կամ թեպի վատին։ Որովհետև այդ լույսը կարելի է խավարի։ Բայց ինչ է այդ լույսը։ Ինչ է այդ լույսը։ Մենք երկու բառեր ունենք։ Անասուն, եթե մեկը ցեզս է, գրվի պատճառ տանա, չէ՞։ Մեկը ասուն։ Այդ ով է։ Այդ մարդ է։ Անասունը ով է։ Գադու է։ Շուն է։ Թուրչուն է։ Ասունը ով է։ Մարդ է, ուրիշ հրեշտակներն են, բայց ամենեն կարևորով է Աստված։ Ուրեմն նայեցեք մենք Աստծուն ուլալով կպատկանենք ուրիշ մեկ ընտանիքում, որ այս ամբողջ աշխարհի մեջ մենք չենք տեսնում։ Միայն մեկ արարածի մեջ ենք տեսնում անիգա կպատկանի հրեշտակներու և Աստուծո ընտանիքին։ Ինչպես երեք շեր քարոզեցի, մենք Աստված ինչ կգոչենք, հայր մեր, որ հերգինս ես։ Ուրեմն մենք նույն ցևին կպատկանենք Աստծո։ Անոր նմանով հոգիմը ունենք մենք մեր մեջ։ Եվ Աստված ինչպես ստեղծեց դիեզերքը, իր խոսքով ստեղծեց, որովհետև Աստված ասուն է։ Սա լույս թողին, և լույս եղավ։ Քար թողին սավ և քար եղավ։ Չուր լինին սավ և չուրը եղավ։ Փույսը լա, զարը լա, ծաղիքը լա, թրջունը լա, սավ և եղավ։ Մարդը հողեն շնեց։ Հետո անոր մեջը իր շունչեն կուչեց։
Այդ շունչը դակավին մեր մեջն է, որպես ատամի սերունդը։ Եվ այդ շունչը մեզի ասկագից կդարձնե Աստուծո հետ։ Մեր մեջը գտնվող այդ լույսը, որ խոստե Քրիստոս կխոսի, ուրեմն մեր Աստծուն լինելու հանգամանքն է։ Ուրեմն, ինչպես որ Հովանու ավետարանը կսկսի սկսպեն էր պանը, և պանն էր առասված, և ասված էր պանը, ամեն ինչ նովավ եղև, նույնը մեզի համար է։ Այսինքն, եթե մենք, որ գիտակից արարածներ ենք, չէ, այդ գիտակցությունը բրբդենք, խոսքեն ավելի խորը չեն կրնար երթալ։ Խոսքը մեր ինչն է հիմքն է։ Մեր ամբողջ էությունը այդ խոսքին վրա կդնի։ Անորդակ Աստծո խոսքը կա հարգավտը, բայց մենք անիկա չենք գիտեր։ Հետո անոր վրա խոսք կա, որ այդ մենք ենք։ Մնացյալ մեր բոլոր խոսքերը, զորունակ հիմա ես կխոսեմ, դու կխոսիկ, այդ հիմքեն ինչ կլա, այդ կենթանի, այդ հզոր, հիմքեն ծակում կարն է, այդ լույս է։ Մենք անիկա չենք կնար հասկնալ, միայն արդյունքները գիմանանք։ Մեր ագանչներում կսարն է, և այդ խոսքով մենք քաղաքագործություն կգիմնենք, այդ արդյունքներ են գիմանանք։ Բայց արմանը ինչ է, մենք չենք գիտեր։ Ինչպես լավափուխերը կան, չէ, կտեսնեք ոնդը, կպուխի, գրակ կպուխի։ Եվ ուրեմն մենք ինչ կենթատրենք, կսենք, որ երկրինդագը ինչ կա, գրագի հանք կա, հոնդեղեն թուրս կա, բայց ոյև է մարդ իչած է այդ գրագին գետրոնը, չէ։ Նույնը այդպես է, սիրելիներ, խոսքը աստվածային է, ոչ միայն Աստծո խոսքը աստվածային է, նաև մեր խոսած խոսքը աստվածային է, որովհետև ստեղծագործելու զորություն ունի։ Եվ սակայն, երբ որ մեր խոսքը ստեղծելու կսկսի, մեր փոքրիկ տիեզերքը նախ եւ առաջ դեպ Հիսուս ինչ կսե, կստեղծե քու տիեզերքդ, քու էությունդ, քու խոսքդ կստեղծե քու մարմինդ, քու խոսքդ կստեղծե քու խելքդ, քու խոսքդ կստեղծե քու խիրջդ, քու խոսքդ կստեղծե քու ճակատագիրդ, քու խոսքդ կստեղծե քու աբակատ, քու խոսքդ կստեղծե հավիտենական կյանքդ, քու խոսքով պիտի ստեղծես թրախտդ և դժողքդ, որովհետև ստեղծագործ զորություն է անիկա։ Աստվածային ինչ մնե, որ մենք չենք հասկանում։ Ոչ մեկ մարդ, ոչ մեկ փիլիսոփա, ոչ մեկ գիտնական չի գնար հասկանալ, թե խոսքին դագը, մարդկային խոսքին դագը ինչ կա։ Հանագալություն դսեն կանցին, բայց անիկա տոտոլոշի է։ Նույն բանը, նույն դարբեր բառերով գրտնել։ Առանց խոսքի մտածում չկա։ Եթե կուզեք մտածեցեք, փորձեցեք մտածել։ Մենք նախատեսություն չենք կնարկացնել առանց բառերով, առանց խոսքի։ Մտածելը իրականության մեջ ներքին ինչն է, խոսակցությունն է։ Եվ մենք անիկա հաճախ կնենք։ Ուրեմն դեպ Հիսուսը գսե թուն քու ներսեց ու արգած խոսքերովդ կստեղծես թուն քեզի նախ եւ առաջ։ Հետո կստեղծես քու շուրջը։ Մենք խոսքը գար, գսե որ մորը նայիր եւ աղջի գար։ Ինչու՞։ Որովհետեւ իր մայրը ցեվավորած է աղջիկը։ Այդպես չէ՞։ Ուսուցիչները ամեն օր գաբին այդ իրականությունը։ Իր խոսքերով ինչ կնեն, այդ փոքրիկ արարածները ինչ կնեն,
կցևավորեն, կցևավորեն, հետևաբար մենք մեր գտնված դիեզերքը, մեր հարաբերությունները մարդկային, Աստուծո հրեշտակներու սատանայի, մենք մեզի հետ բոլոր գաբերը ինչով կստեղծենք, մենք մեր խոսքով, և այդ խոսքի մյուս անունը դեր ինչ կսեն, լույս, ստեղծագործող լույս, աչքերը դուրս նայող լույս, և խոսքեր դեր Հիսուս ուրիշ մեկ հայտնություն գնել և գսե, որ երբ աչքը բլդոր է, մարմինն էլ հավար կլինի։ Մատթեոսի մեջ գսե, որ երբ որ աչքը բարձ է, ամբողջ մարմինը լուսավոր կլինի։ Խոնդե բարձ խոսքը հունարենի մեջ մեկ գսել է։ Երբ որ աչքդ մեկ է, ամբողջ մարմինը լուսավոր կլա, ամբողջ էությունը լուսավոր կլա։ Ինչու համար մենք, նայեցեք մենք քանի աչք ունենք, երկու աչք ունենք, բայց քանի տեսողություն ունենք, մեկ տեսողություն։ Բայց երբ որ մենք նայելու մեջ սկսին բլդորելու, այնադեմ մեր նայվածքը կսկսի փարատվելու, բաժանվելու։ Մեր նայվածքը այդ մեկը ինչպես կփարատվի, ինչպես կբլդորի, կասկածով, անհավատությամբ և նաև սուտով, սխալ համոզումներով կսկսենք այդ լույսը ինչ լալու բլդորել։ Լույսը ինքը չբլդորեր, բայց այդ լույսը երբ որ դուրս գելն է, անոր դուրս գտնվող ապագին ինչ կլա, կսկսի աղոտվելու։ Հարցում ունի ձեզ է, լավափուխմը գուփխի, սորնակ Արարատը այդպես ինչ է եղեր, հրափուխ եղեր է։ Ինչպես մարած է, ինչով գմարի, նույն գրագով գմարի։ Այն գրագը, որ գաշխատի, նաև նույն գրագով ինչ կլայնքը գմարի։ Իր թուրս հանած բաներով ինչ կլա, նաև գկոցվի, գպակվի և ինչ կլա գմարի։ Ուրեմն, սիրելիներ, երբ որ մեր նայվածքը այդպես, իր մեր թուրս հանած բաներով բլդորելու կսկսի, այնադեն կսկսի այդ լույսը չչանալու և խավար կլա, և այլևս ներսեն թուրս այդ աստվածային լույսը չի կար, և մենք ինչ կսպասենք թուրսից կալիք լույսը, թուրսեն կալիք լույսը կսպասենք, այլևս ես չեմ ստեղծել իմ դիեզերքս, այլ թուրսը կստեղծե ինձ, այլևս չեմ խոսքերը կստեղծեն ինձ, քու խոսքերովդ ես կցևավորեմ, ես չեմ ցևավորում։ Մեկը փամը գսե ինձի կփարգանա, մեկը խոսքը գսե ինձի ուրախանա, մեկը ինձ աբուշ գսե, ես ինձ աբուշի պես կսկամ, մեկը ինձի խելացի գսե, ես ինձի հանջարի պես կսկամ։ Եվ ամեն օր սիրտիս մեջ աղաչանք կգա, ով մարդիկ, խնդրեմ, քեզիկ բաներ ըսեք ինձ,
Խնդրեմ լավ բաներ ասեք։ Ասեք թե որքան քեզիկ եմ ես, հասակս որքան լավ է, հագուստս որքան քեզիկ է։ Խնդրեմ ասեք, եթե ոչ ես երջանիկ պիտի չլամ։ Սեզմե եկո լույսին պետք ունիմ ես։ Խնդրեմ ինձի նվերներ նվեք, ով կյանք, եկուր և ինձ հարուստ կարծուր։ Կյանքի և պախտի հովերը եկեք ինձի և կյանքի կակատնակետին դարեք ինձի, այն ադան երջանիկ պիտի լամ ես։ Իսկ Քրիստոսը ինչ կսեն, այդպես է, որովհետև քուլույսը ինչ եղել է, խավարեցել է։ Այլևս այդ լույս սովթուն քու ճակատագրիր չես որոշում։ Այդ լույս սովթուն Աստծո որդի չես այլևս, ըստրուկ ես։ Արդակին պայմաններու ըստրուկն ես տուն։ Եվ պետք է այլևս տուն, պետք է որոշես քու ճակատագիրը և կամ պիտի ապրիս ըստրուկի կյանք։ Ուրեմն Տեր Հիսուս եկավ այդ մեզի այդ խորհուրդ ուսուցումը սովեցնել։ Այո, փոքրիկ հնկացվել, ինձ մեզ շատ քեզի կտկան։ Ուրեմն, սիրելիներ, այս տասը եթե մենք սորվենք, մեր կյանքը կփրկվի։ Որովհետև եթե մենք այս տասը չսորվենք, մեր ամբողջ կյանքը պիտի սպասենք, որ մեր կյանքը փրկերիկ մարդիկ կան։ Միշտ փրկիչներ պիտի փնտրենք արտաքին աշխարհում։ Նույնիսկ Հիսուս Քրիստոս ասած ադենը մենք երկինքյան Հիսուս Քրիստոսն ու պիտի սպասենք։ Պիտի չսպասենք, որ այդ լույսան պիտի կա նաև Հիսուս Քրիստոսը։ Ներսից պիտի կա։ Պողոս հարայտալը գսե թե ճանցանք Հիսուս Քրիստոսի մարմնով, այլևս բայց այդպես չենք ճանչնար։ Նայեցեք, Հովաննու ավետարանի չի եք, որ ավետարանը կգրե Հիսուս Քրիստոսը կսկսի աստվածային ծագման մեջ, որպես Աստծո խոսքը լավ։ Մյուս ավետարանները ինչպես կսկսեն Հիսուսի մարմնավոր ծնունդով։ Հետևաբար մենք միշտ պիտի սպասենք, որ դուրսի պայմանները լավ լինեն, որպես մենք երջանիկ կլանք, ուրախ կլանք, համբերվող կլանք, ինքնավստահ կլանք, հաճույք առնենք, քոնակ կլանք յանքեն, երջանիկ կլանք, միշտ պիտի սպասենք, որ իմ թրացից ինչ պիտի լսե, ինչ պիտի դներ ինձ։ Տարեթարսից պիտի հիշեն ուրիշները, թե ոչ։ Առանցին պիտի մնա, թե զավակներով և թորներով պիտի շրջապատվիմ, թե ոչ։ Միշտ ենթագյա պիտի լա ուրիշներով։ Իսկ Տեր Հիսուսը գսե, որ այդպես չեն։ Թուն ուզած ադենըտ երջանիկ կրնաս լավ։ Թուն ուզած ադենըտ ուրախ կրնաս լավ։ Թուն ուզած ադենըտ իմաստուն կրնաս լավ։ Քեզ մեկ աղյալ է։ Կփավե, որ այդ լույսը բարս թարնա։ Կփավե, որ այդ լույսը խապանով ըսվերները կարողանաս մեկ կողմ գրել, որպես այդ լույսը դուրս գա։ Եվ այդ լույսի մեջ ամեն ինչ հստակ և պայծառ է։ Հիմա այս ուսուցումը պետք է միս և ոսկոր ստանը, Սուրբ Գիրքից։ Եվ ես կուսեմ Քորսք առաքելոցեն 16-րդ գլուխեն հատված մգարդալ, որպես ինչպես կաշխատի ասիկա, ինչպես աշխատել է։ Եվ Հիսուսի առաքյալները ինչպես սորվել են այս իմաստությունը, այս քախտնիկը, և ինչպես գիրակել են իրենց կյանքի մեջ։
Ուրեմն, Բոսը և շիղան, երկու արակյաններ, կաղ կպտդին և ավետարանը կդարացեն, այդավ ավետարանը կդարացեն կորքերով չեն կիմավոր։ Ոչած սեզի պես այսպես կուկան պարի գլստին մարդիկ գլզեն։ Իրենց անունը ինչ է աշխարը խարնող, խարնաշպոտնող մարդիկներ։ Անունքալ եկավ մեր կաղ։ Հիմա ինչ պիտունեն, պիտի խարնեն այս կաղնա։ Եվ այդպես կլա իրավես, խիպեի գերտան և հոնդեր կսկսին գրաշներ գործելու, կարոզելու և հոնդեր մարդիկ թեմ կուկան և կսկսին ասոնց Բոսին և շիղայի պրնելով կաշեցին թեպի վրաբարագը իշխաններու առաջ ու նրանց բերելով զորակլուկների մոտ ասացին այս մարդիկ մեր քաղաքները խռովեցնում են, իրենք հրյաներ են և մեզ քարոզում են օրենքներ, որ օրինավոր չեն մեզ համար, ոչ ընդունել, ոչ էլ կործատրել, քանի որ հռոմեացիներ ենք մենք։ Եվ ամփոխը թափվեց նրանց վրա, զորակլուկները բադրեցին նրանց սկեսքները, հրամայեցին նրանց քանահարը, ձեծը, և նրանց շատ վերքեր հասցնելով հետո փանդարգեցին և փանդապետին պատվիրեցին, որ նրանց զգուշության պահին։ Սա այսպիսի հրաման ստանալով նրանց ներսը փանդը նետեց և նրանց ոտքերը գոչխի մեջ ամրացրեց։ Այս ինչ ոճրագործություն գործել է։ Ուրեմն երկու մարդ իրենց համար օդար քաղաքը ոչ մեկ բարեկամ չունին, մեկ այլ ամբողջ քաղաքը իրենց վրա գուկա, գծեցեն, ոստիկաններն ալ գարնեն, փանդ կնետեն, հուցը կնետեն, անուրատը չան հավարարվի, ոտքերը գշուտայեն, ցերքերը գշուտայեն։ Հիմա գուզեիք այս վիճակի մեջ ուլալ։ Գա այս վիճակի մեջ որովհետև մեզ համարի չասի գա թշպախտություն է, անփախտություն է, մեզ համար խավար է, մեզ համար մղծավանչ է։ Ով կուզե։ Ոստիկանատուն անունը նույնիսկ սարսափ կստեղծը, չէ մեզ մեր շատ է, մեր ամենեն վերջին երթալ կուզերիք դերն է, և հիմա այս մարդիկ այսպիսի վիճակին մեջ են։ Բայց այս մարդիկ Քրիստոսի ուսուցումը կիրեն։ Ինչ է այդ ուսուցումը, մարմինի ջրակին չեն, աչկերն են։ Եվ իրենց լույսը ունին։ Լուսավորվելու համար փանդին պետք չունին։ Այդ քաղաքի մարդկանց պետք չունին։ Իրենց ասկականներու և բարեկամներու մխիթարանքին պետք չունին։ Ինչու՞, որովհետև ստեղծագործ լույսը իրենց մեջն է։ Ինչ պետք է ունեն, աղոթեն Աստուծո, որպես իրենց փրկել, իրենք ինչ քեշ վիճակի մեջ ընկերեն, այս ինչ վատ վիճակ են, չէ, իրենք այդպես հալ չեն աղոթել։ Իրենք Աստուծո, իրենց փրկել սելով հալ չեն աղոթել։ Ինչ կնեն, և քիշերվա գեցին, Բոոզ ու Շիղան աղոթում էին և օգնում Աստուծուն։ Եվ գալանավորները նրանց ագան չէին տնում։ Ուրեմն, այս մարդիկը աղոթում են, բայց այդ աղոթքը ինչ չէ, փրկության աղոթք չէ։ Այդ ինչի աղոթքն է, փարափանության, ուրախության, կերքեին, փարափանություն գուդային, ինչու համար, որովհետև իրենք այդ լույսին մեջ են։ Այդ քերեցիկ լույսն էր։ Մենք ինչու Սուրբ Գրիգորին լուսավորիչ կսենք, մեզի լուսավորեց, բայց մեզ մե առաջ որում լուսավորեց այդ լույսը, իրեն լուսավորեց։
Այդ խոր վիրավի մեջ որուն ուսավորեց։ Իրեն ուսավորեց։ Արդեն իրեն եթե չուսավորեր, մեզ չեր գնար ուսավորել։ Չկա այդպիսի բանը։ 5,000 դրամ չունիմ կրբանս, բայց ուրիշին 100,000 է։ Կարելի այդպես բան։ Կարելի չէ։ Հետևաբար ուսավորիչ դարձավ, ինչու համար, որովհետև խոր վիրավի մեջ արդեն այդ լույսով կհրջվեր ինքը, ուրախ էր ինքը, ուրիշ բանի պետք չուներ ինքը։ Ամեն ինչ կլրանար անոր մեջ, իր մարդկային էության բոլոր պետքերը այդ լույսին մեջ էր, և այս երկու առաքյալին հետ է այդ լույսը կար։ Իրենք այդ լույսին մեջ էին, ցերքերը ոտքերը շղթայված էր, վերքերգային անթարմանված գարունեի թերևսանում իրենց գերած ձեծերը, ցավերգային թերևս, բայց նաև այդ լույսը կար, և կյանքին, դիեզերքին, իրենց վիճակին այդ լույսի մեջ են գնային, և երբ որ այդ լույսի մեջ են գնային, բարել բուքար իրենց մեջ են, ուրախանալ բուքար, կահկահներ նետել բուքար, կխնդային իրենց գերած ձեծերը, կխնդային այդ բոլոր մարդոց, որոնք ելեր են և սուդին ետևեն գերտան, իրենք կոհ էին, իրենք ոչ մաղ, ոչ կյանք ուզեին, այդ լույսը արդեն յանք էր։ Եվ երբ որ այդպես են, ինչ կբադահի և հանգարձակի մեծ սնցում եղավ, այնպես որ փանդի հիմքերը շարժվեցին և իսկույն բոլոր թռները փասվեցին և բոլորի գավանդները քանթվեցին։ Երբ փանդաբեդը արթնացավ և փանդի թռները փասված տեսավ, սուրը քաշեց և ուսում էր իրեն սպանել, կարծելով, որ փանդարգյանները փախել են, բայց Պողոսը բարձր ձայնով կանչեց ու ասաց. «Դու քեզ վնաս մի հասցրու, քանի որ բոլորս այստեղ են»։ Նա լույս խնդրեց և ներս ուժեց և զարհուրած ընկավ Պողոսի և Շիղայի առաջ և նրանց դուրս բերելով ասաց. «Դիարք իմ, ես ինչ պետք է անեմ, որ փրկվեմ»։ Եվ նրանք ասացին. «Հավատա Տեր Հիսուս Քրիստոսին և կփրկվես դու և քո ամբողջ տունը»։ Եվ նրան և բոլոր նրանց, որ նրա տանն էին, քարոզեցին Տիրոջ խոսքը, և գիշերվան նույն ժամին տարավ նրանց վերքերից լված և Յուրյանից բոլորն էլ անմիջապես նկրտվեցին։ Ուրեմն, հարկավ թե ասիկա առաքյալների կյանքի մեջ պատահած բանն է, բայց այս մեզի համար է։ Այս մեզի համար ցույց կտա, որ երբ որ այդ լույսը կա, կապանք չկա։ Բոլոր կապանքները կինան։ Կարելի չէ, որ այդ կապանքները երկար ադեն մնան։ Որովհետև սիրելիներ, աշխարհի մեջ բոլոր կապանքները, բոլոր մեղքերը, բոլոր անեծքները, բոլոր հիվանդությունները, բոլոր ցախողությունները խոր իմաստ ունեն։ Ինչ է գիտեք։ Մենք հասկանանք, որ միայն ու միայն մենք ապրում ենք Աստուծո շնորհքով։ Եթե այդ շնորհքը կա, ամեն ինչ լավ է, եթե այդ շնորհքը չկա, այս բոլորը կա։ Միայն ու միայն այս է։ Թժողքի գոյությունն ալ ուրիշ նպատակ չունի։ Միայն այս է, միայն այս տասը սովորեցնել համար։ Եվ մինչև որ մենք սովորենք այդ տասը, պիտի մնանք անուս մեջ։ Բայց երբ որ մենք անդրադառնանք, որ մենք լույս ունենք, և մենք որոշող ենք, և մենք ազատ ենք այդ լույսը օգտագործելու մեջ, այնադեն այդ լույսի մեջ մենք մեր ամբողջ էությունը կվերակազմակերպենք։ Ինչպես որ առաքյալները։ Առաքյալները այդ լույսին մեջ էին, կոհեին այդ լույսին մեջ ուլալուց, ոչ թե այդ վիճակից մեջ ուլալուց։ Բայց մի տեսակ այդ լույսը իրենց դոնն էր, իրենց հրախճանքն էր,
իրենց երջանկությունն էր։ Հավիտենական կյանքին վայելերի փանը իրենք այդ փանդին մեջ արդեն ինչ էին անում, վայելում էին։ Այս հոգեվիճակը սիրելիներ բոլոր շղթաները կգործանեն։ Եվ երբ որ մեր շղթաները այդպես մեր ցերքեն ինան, երբ որ մենք ազատվենք, այնադեն կսկսենք ուրիշներու համար հույս լալու, ուրիշներու համար փրկություն լալու։ Ինչու համար փանդաբեդը հավատաց։ Ինչու համար մյուս փանդարգյալները լսում էին իրենց։ Եթե ասում ծեց գերած փերվեցան, իրենք ալ շղթայվեցան և կսկսին հայհոյելու, կսկսին անիծելու։ Ամեն մարդ ինչ պիտուս է նորմալ։ Իրենց պաղթին հաննեին, անիծեին, իրենց ծեցողներուն հայհոյեին, պիտուս են որ նորմալ։ Եվ կամ աղոթեին իրենց աստվածներուն, աստվածը միջը լամեզը պրգե, ասալ ինչ պիտուլար, ասալ նորմալ պիտուլար։ Բայց ինչ տպավորեց մյուս փանդարգյալները և այս փանդաբեդին։ Ինչու համար այս փանդաբեդի Աստծուց առջևը ընկավ, որովհետև եղած երկրաշարժ չէր, միայն այդ փանդին մեջ կատարվեցավ։ Ամբողջ քաղաքին մեջ կատարված թեփքը չէր։ Իրենք հասկացան, որ այս մարդոց կեցվածքին մեջ, այս մարդոց աղոթքին մեջ թերևս իրենց սազներն չէին հասկնար, որովհետև կարելի է, որ եբրայերեն խոսեին իրենք։ Բայց իրենք հասկացած էին, որ դարձյալ բան կա այս մարդոց մեջ։ Լույս կա այս մարդոց մեջ։ Անդեսանելի լույս կա։ Ուրիշ չերություն գերն է իրենց մեջ։ Եվ իրենք քեր մարդկային են։ Սիրելիներ, մենք բոլորս քեր մարդկային ենք, որովհետև մարդ սելով մենք ինչ կհասկնանք, մտածող անասուն։ Այդպես, երբ որ կհասկնային փիլիսոփաները, մտածող անասուն, ուրիշ փիլիսոփա մնալ հագարագել ուսեց, հնկահավ մարավ և փեդուրները փետտեց։ Սա որ ահացեզի մեր մտածող անասուն, այսինքն մարդ։ Մարդը այս է։ Չէ, մարդը քեր մարդկային է։ Մարդը անասուններու ընտանիքին չի պատկանում։ Պատկանում է շիդագե մեկ մարմինով, բայց հոմ մնալու ստիպված չէ։ Այս լույսով մարդը պատկանում է քեր մարդկային ընտանիքին, աստվածային ընտանիքին, հրեշտակային ընտանիքին և ինքը կրնան սևավորել ինքսին և իր շրջապատը։ Այս է քրիստոնեությունը։ Քրիստոնեության ավետիսը այս է։ Մեղք ստված բանը ինչ է, ուրեմն, ինչպես պիտի հասկանանք, այդ լույսը խափանող ամեն ինչ։ Այդ աստվածային լույսը խափանող ամեն ինչ, որպեսզի սխալ ցույց կտա մեր կյանքը։ Որում որ նայենք սխալ կտեսնենք, ինչպես մեկը թեղնուց կլա, ամեն ինչ թեղին կտեսնենք և ամփիթեն է վարված, այդպես մեղքը մեզի այդպես ցույց կտա։ Լույսը, մեր լույսը կխափանե։ Սիրելիներ, պետք է մենք իրապես մենք մեր կյանքը հասկանալու համար երկու բան պետք է անենք։ Մեկը, մինչև հիմա մենք մեր կյանքի ինչպես նայում էինք, անգա պետք է լավ հասկանանք, որովհետև անիկա ցույց պիտի տա մեզի մեր խավարը։ Եվ
հետո Քրիստոսյան սորված լինելով ինչպես նայում ենք։ Ուրեմն պրոսեսը երեք մասից է բաղկանում։ Մենք և այս աշխարհը մեզ ինչպես սորվեցուց և այդ դուրսը ինչպես մենք խափանեցինք մեր մեղքերով և մեր սխալ նայելու ցեղով կյանքին, հետո մեր ապաշխարության շրջանը և Քրիստոսից սովորելու շրջանը, որովհետև Քրիստոս ինչ կսե, ով բոլոր հոգնածներ և բեռնավորվածներ, եկեք ինձի, ես ձեզի հանգիստ կտամ։ Եկեք և ինձմե սովորեցեք։ Ուրեմն երբ որ մենք Քրիստոսին գանք և կսորվենք, Քրիստոս մեզ այս բաները կսորվեցնե։ Ասիկա կյանքի նայելու ուրիշ մեկ ձևն է։ Հետո երրորդ շրջանը կա, որ Բոոս և Շիղան այդպես նայելու սկսած են, այլևս ինչպես կնային մակրակորուծված, պարզ տեսնելով ամեն ինչը, հստակ տեսնելով ամեն ինչը, միայն մարմնի աչքերով տեսնվածին նայել և խոմ մնալով չէ, այլ անոր ետևը թաքնված հագիտենական արժեքներով դիտելով ամեն ինչը և այդպես նայել։ Հիմա չեմ գիտակցում որ պրոսեսի մեջն ես։ Որ պրոսեսի մեջն ես։ Ես երկրորդին մեջն եմ։ Ուսամ որ դուք երրորդին անցած եք արդեն։ Երբեմն մեր քրիստոնեության աղքատությունը գուկա, մենք շատ քիչ քրիստոնյա ունենք այդ երրորդ փուլին անցածներից։ Դակավի մենք քավարան գավենք, դակավի մենք մեր աչքը խափանով, մեր մոլություններով, մեր խնդիրներով կմաքարի կգենը։ Մենք ուզենք մի կողմ քաշվին անոնք, մի քիչ այդ բայցար լույսով դիտենք մենք մեր կյանքը։ Այս կդժվարանա։ Ինչու համար, որովհետև երկար ադեն մենք մեզի հետ սխալ խոսենք։ Սխալ բաներ ասենք մենք մեզի։ Սխալ չափանիշներ գործածել ենք մենք մեզի արժևորելու և ուրիշներու արժևորելու համար։ Եվ այնպես մտերքներ են, որ նկարագիր դարձել են մեր մեջ։ Եվ անգելով Քրիստոս կա մեզ կսորվեցնե, հարցենք, այո, տեսա ես լույսը, հա տեսա, բայց հետո կմոռնանք ամիջապես։ Ամիջապես այդ հին մարդը կա և կսա, որ այսպես կգնաց։ Թուն փոքրես, թուն մարդ ես, թուն հիվանդ ես, թուն ձեր ես, թուն փոքր ես, թուն գարժահասակ ես, թուն քեր ես, թուն ջակատ ես, թուն դկար ես, թուն աղքատ ես, թուն հարուստ ես, թուն մեծ ես, թուն փոքր ես, թուն ասկե ավելի լավ ես, թուն անգե ավելի կրոնասեր ես, թուն ասկե ավելի եկեղեցասեր ես, այդ մեղավոր է։ Այսինքն մենք կսկսենք վերստին նույնիսկ քրիստոնյաներ այդ լույսով չնայելու, այլ նայելու մեր խավարին մեջ են մեր կյանքի։ Եվ այդ նայվածքը զորավոր է։ Զորավոր է։ Անոր համար սիրելիներ եկեղեցին մեզ կսորվեցնե շիդակ խոսինա եւ առաջ։ Մեզի շիդակ բաներս է։ Ինչու համար մենք երկար ադեն աղոթել է հետո մաքրված կսկանք, թեթևցած կսկանք։ Որովհետև այդ գրափուխեն շարունակիչ կենդ այս անգամ շիդակ բան է։ Փարեր, որ մերին չեն, փարեր, որ աստվածային են, փարեր, որ լույս են, փարեր, որ հավերժական են, փարեր, որ զորություն ունի, և անոնք շարունակ դուրս կգան, և մեկ գնայինք, որ մենք կմաքրե բաներում մեր մեջ ենք, կթեթևանանք, ավելի հստակ կտեսնենք, այլևս մեր գտնված այդ վիճակեն այնքան չենք կլար։ Կհասկանանք, որ մեր մեջ են ելած այդ փարերը քարունը կփել են։ Ուրեմն իրականության մեջ
Սատանայի մեծակուն խաղերն մեկը սիրելիներ մեր կյանքի մեջ մենք այս աստվածային գործիքը մեր լեզուն մեր շահերուն համաձայն չօգտագործենք իր մեծակուն հաջողությունը Սուրբ Գիրքի մեջ թեփքեր կան, օրինակ մարգարեներ երբեմն աստվածադեսության գարժանանան, ինչպես Եսայի մարգարեն, Երեմիա մարգարեն, երբ որ Աստծո այդ լույսին կտեսնեն, իրենց առաջին հագաստեցությունը ինչ է, գիտեք, սավես չէ, ինչ լավ է, ինչ աղոր է, չէ։ Սա է իրենց շարժումը, վավ այդս է, վավ, շուտուկներս որքան աղոր է, և շուտուկներու աղդով ժողովրդի մեջ կփնակինես։ Ուրեմն, ինչ կա հասկնակ, մարգարեն, որ սուրբ եղեր է լույս, այդ տեսության արժանացեր է, ինչ կա հասկնա, ինքը կհասկնա, որ մանկութենե իվել, այդ թերանը, որ օգտագործերը աստվածային թերանը, շատ մաշեր է, շատ մաշեր է, աղդոտվել է, բիղծ է, կհասկնա, որ իրականության մեջ այդ շուրթունքները աստվածային են, և ինքը աղդոտել է, և ռեշտագը գերտա, և ունդերեն շեկ ածուղ կարնեն, և մարգարեին շուրթունքներուն ինչ կնեն, գտրուցնեն, մակրուվեգս է։ Որովհետև, եթե մեր շուրթունքները չմակրուվին, մեր կյանքի մեջ ոչ մեկ հարաճացություն չլուներ, ոչ մեկ փոփոխություն չլուներ, որովհետև շարունակ մենք բիղծ շուրթունքներով պիտի թունավորենք մենք մեր կյանքը և մեր շուրջ գտնվող մարդկանց կյանքը պիտի թունավորենք։ Ով որ պիտի կապես մեր կողը վիրավոր պիտի երթա։ Եվ մենք պիտի վիրավորվենք ուրիշները։ Մենք այսպիսի ընկերության մեջ ենք։ Մեր լեզուն, մեր այս աստվածային կարողությունը չենք օգտագործել մենք մեր շահերին համար։ Սատանան կհամոզե մեզի, որ անիկա մենք օգտագործենք ամեն ինչի համար, բացի մեր շահի համար։ Մեր շահը երջանկությունն է, խաղաղությունն է, սերն է, ուրախությունն է, ինչ որ Աստված ստեղծեց մեզի համար։ Եվ այդ փրկությունը շատ մոտ է մեզ է։ Մեր թերնին մեջ է և մեր սիրտին մեջ է, այնքան մոտ է այդ փրկությունը։ Խոսքը ըսե և փրկվեն։ Շիրակ խոսքը ըսե և փրկվեն։ Չկա ոչ մեկ հիվանդություն, չկա ոչ մեկ անեց, չկա ոչ մեկ կապանք, որ չգործանվի։ Կփավե, որ մենք շիրակ փարը օգտագործենք։ Կփավե, որ այդ լույսը մեզ մեծ դուրս ելվե։ Կփավե, որ մենք այդ լույսը դարածենք մեր խնդիրներուն վրա։ Չի մնար ոչ մեկ խնդիր, ոչ մեկ հարց։ Ուրիշները գնային և գսան, որ հարց կա ոս, բայց չմնար այդ հարցը։ Աղկատ Ղազարոսը այդ լույսը ուներ։ Իր վիճակը լավ չէր։ Վերքերու մեջ էր, շուները վերքերը գլսեին, հարուսներու սեղանեն ինգած նետված շրանքներու փորու վշտացիներ, չփուժվեցավ Ղազարոսը։ Իր հավատքը չփուժեց Ղազարոսը։ Հոբ երաներին փուժվեցավ։ Աղկատ Ղազարոսին այդ չդրվեցավ, բայց այդ լույսին մեջն էր ինքը։ Այդ լույսը իրեն այդ վիճակին մեջ ապահովություն կտար։ Այդ վիճակին մեջ կսեր, որ տուն Աստծո որդին ես, պիտի անցնի այդ օրը։ Չկա չանցնելի բան, այս պիտի անցնի, տուն Աստծո հետ պիտի ուղաս։ Աստված քեզի չէ մոռացած, այս վիճակի մեջ ալ չէ մոռացած։ Աստված քեզի դիտում է, Աստված քեզի հետ է։ Ուրեմն, սիրելիներ,
Այդ լույսը ինքնին վարձատրություն է, այդ լույսը ինքնին ամենամեծ փախտավորությունն է, այդ լույսը աստվածային է, այդ լույսին եթե դեր եք, որ դեր եք, ուրիշ ոչ մեկ բանի պետք չունի։ Ոչ մեկ բանի պետք չունի։ Ուրեմն այդ լույսին ետևեն։ Այդ լույսին ետևեն ինանալ բացասական աշխատանք կանելով։ Քրական աշխատանքը ինչ է, ես պետք է բաներ մոնել իմ կյանքը շտկելու համար, իմ նկարակին շտկելու համար բաներ պետք է մոնել, սաղնեմ, նանեմ, և այլն, ուրեմն ես պետք է բաներ մոնել, բայց իրականության մեջ փրկության ճամփան ճիշտ հակառակն է, ես պետք է քանդեմ հինը, որպես լույսը կա, Չուրը թխմված է, այդ թխմվածությունը փանան է իմ կորձս։ Այդ լույսը ինքը պիտի կատարել է կորձը ինձ, այդ լույսը պիտի փոխե ինձ, այդ լույսը պիտի փրկե ինձ, այդ լույսը ինձ արաքինը պիտի դարձնե, ինձ ինացպանը բարձրապես անոր արջևը խափանով աղդերեն, աղդություններեն մակրակորձել է իմ կյանքս։ Բացասական է, այս արուտը բացասական է։ Բայց երբեմն գրոնքներու ճամփան ավելի մարդուն վստահեցնել է իր աշխատանքին, իր չանքերում, իր բարի գործերում։ Բայց քրիստոնեության ուսուցումը ինչ է, փրկությունը հավատքով կգա։ Եվ հավատքը ուր դեր են ուքան, թուրսեն չի կա, սերքերետ չի կա, ուր դեր են ուքան, այդ լույսն է արիվը, ուրիշ բան չէ։ Այնպես որ սիրելիներ, մենք ուսավոր հավատք ունենք, սակայն պետք է մենք հասկանանք, որ մենք մեր կյանքը կթունավորենք մեզ մեծ դուրս ելած խոսքերով։ Եփեսացիներուն Բողոս Արաքյալը քիչ առաջ այդ լույսի մեջ գտնվող Արաքյալը սավես կգրե, տեսեք թե ինչպիսի զգուշությամբ պետք է ընթանալ, ոչ թե ինչպես ամնիտներ, այլ ինչպես իմաստուններ, ժամանակն օգտագործեցեք, քանզի օրերը չար են, դրա համար ամիտ մի եղեք, այդ իմացեք թե ինչ է Տիրոջ կամքը, և մի խաբեք, մի հարբեք քինով, դրա մեջ զեղություն կա, այլ մանավանդ լսվեցեք հոգով, որպեսզի խոսեք միմյանց հետ սաղմոսներով, օգնեցություններով և հոգևոր երգերով, որպեսզի երգեք և ձեր սրտերում սաղմոս ասեք Տիրոջ, գոհություն հայտնեցեք ամեն ժամ, ամեն ինչի համար Հորը և Աստծուն մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Խոստը Բողոս Արաքյալը այդ լույսը ինչպես պիտի օգտագործենք, մեծի մի մեթոդ ուտա իրականության մեջ։ Ուշադրությամբ եթե մենք կարդանք, այդ լույսը արտաքին աշխարհ դալ դժվար է մեզ համար։ Ինչու դժվար է, որովհետև արգելքներ կան։ Ինչսինք մեր վարժությունները, մեր գոհությունները, մեր մեղքերը, ուսանել դժվար է։
Ո սարակալը գսա որ օգտագործել սորվեցեք այդ լույսը ուրիշ ուղղությամբ նախ եւ առաջ։ Ուր թեպի Աստված։ Որ արքեք պիտի չլացես։ Եթե դու սկսիկ իրավես սեր սայնը, սեր լեզուն, սեր ասուն լինելու կարողությունը աստուծո ուղղել, և սկսիկ անոր հետ խոսելու, ինչ կլինի գիտեք, ամիջապես օգուտը գսկա։ Բայց եթե Մովսեսի վես 40 օր խոսիկ, ինչ կլա, ինչ եղավ Մովսեսին, Երբ որ 40 օր հետո արավ այդ դասնապանյան տախտակները և թեպի վար իջավ, ժողովուրդը նայեցան ինչ տեսան, ուրս կերներ։ Ուրս կերներ։ Երբ որ մենք սուրբ կսենք մեգումը և գա մեր օրացույցի մեջ սուրբեր կան, մեր միտքի մեջ սաչի կա, այս մարդը շատ աստվածական է։ Այս մարդը մեծ ֆիլիսոփա է, այս մարդը լավ քարոզիչ է, ասիկա ոսկե փերան է, չէ։ Ինչ է գիտեք, Աստծո հետ շատ ժամանակ անցուցած մարդն է, Աստծո հետ շատ խոսած մարդն է, շատ բաներ ուսեր Աստծո։ Այդ լույսը նախ եւ առաջ ինչ գրել է, Աստված ուղղել է։ Եվ հետո պատասխան ստացել է։ Որովհետև գիտեք, մենք իրար հետ կարող ենք խոսել։ Երբ որ ես ձեզ հետ խոսելու սկսեմ, դուք պատասխանեք ինձ։ Մարդկության խնդիրը այդ է, որ մարդկությունը Աստծո հետ չխոսեց։ Քրիստովեր է։ Երբեմն հավատացյալներու մեծագույն խնդիրն է այդ է։ Չեն խոսում իրենց առաջին հետ։ Հավատում եմ, բայց չեն խոսել հավատան։ Թուղափանություն գիտեք, մի նստեցեք և թուղթ մադիտ արեք, սեր արդյուն եղած ժամանակը 18 ժամ է։ 8 ժամը աշխատելով գանցնեք, 8 ժամը ուտելով, խմելով, սեր ընտանիքով։ Այս 18 ժամուն մեջ այնքան շատ խոսքեր ունեք, կգործացեք այս լեզուն։ Որքան կխոսիկ դուք սեր երկնավոր հոր հետ։ Հաշիվը պարզ է։ Հավանաբար ունեք, սեր երեսը պիտի կարողանաք։ Ամոթով պիտի գնաք։ Հետևաբար բոլոր խնդիրը սիրելիներ այդ թիվը ավելցնել են։ Երբ որ գավելցնեք, կհասկնաք, որ լույս մկա, որ կփոխեցես։ Լույս մկա, որ սեր լույսին հետ կընթելուսվի։ Լույս մկա, որ սեր լույսը կզորացնե։ Եվ անգե հետո, երբ որ արտաքին աշխարհ կդառնաք, Բողոսի և Շիղայի պես, ոնց շղթա մղթա չի մնա, որովհետև դուք այլևս միջնորդ կլաք այս աշխարհի օգնության և ուսավորման համար։ Ուրեմն մենք Պողոս Արաքյալի այս մեթոդին համաձայն ինչ միտունենք լծվեցեք ոգով, որպեսզի խոսեք միմյանց հետ սաղմոսներով, օգներգություններով, հոգևոր երգերով, որպեսզի երգեք և ձեր սրտերում սաղմոս ասեք Տիրոջը։ Գոհություն հայտնեցեք ամեն ժամ, ամեն ինչի համար, Հորը և Աստծուն, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսյան է։ Հիմա հոս երբ որ մենք անիկա ունենք, այնադեն իրավես մեծ բաներ սպասենք մենք մեր կյանքի մեջ։ Մեր բաներից, մեր նախատասություններից առանց փրկվելու փրկություն չկա մեզ։ Ստիպված ենք, եթե Աստծո զավակներ դուլանք, Աստծո լեզուն սովորել։ Ուրիշ ճամփա չկա։ Քու բոլոր վատ ճակատագիրը քու բարերից քուլուտ եկա։ Եվ դա կամ քամը չէ։ Ժողները պիտի ճաշակես։
Kuparelu bacak. Kuzes traf mıtner. Arans mah desnevun, dagavin. Aynadan asuzol lezun biri soruz. Burada ayt lezun kesi nayerun sev biri soruz. Kristos'un saz ayt bayzar aç gibi dinlenaz. Des gibi dinlenaz. Yebili bayzara borvistu. Tunes boruşoru. Tun bililseste ovesu. Assoxos gıdısa vortun assox zavaknes. Asvas bu hayrıte. Voçmek ban galeriye kezi assox serem paşne. Voçmek uç koyutunçun. Gırnaz selaniga, yevkam gırnaz sel vor yes eşe. Yes abuşe. Yes ampahten. Yes ahkaden. Yes garca hasagen. Yes keezikçen. Yes dikere. Yevkam gırnaz sel vor yes şat zorabune. Yes çempiyone. Uzazıtı sel. Voçmek işidayge. Voçmek işidayge. Sıxalem olur. Şidak xoselut sevın asiga arnele yev asiga gıllele gıtsalsına aniga hayz hedo urişmikan gıbaday metamorfoz ayla gertükün ıskısı kumeci ayla tutun ıskısız ayz çirki xosker xose çezme ayt xosker urişinet gıxosiz tuna çesasına te udenen ukanay xosker Tunkezet gıxosiz ayz xosker ukan. Ayz pesoltun gıpofiz pohvaz araraz gıtarmaz. Yetevoç asfas boğurgu kesin. Gısen vor arzevi gızarnen ir yerekit şinvaz nedo. Andes vor sadanan avkesi gızarnen kuperden yelas xosker. Asvaz albini tadekezi kupernet yelas xosker. Kupernet yelas xosker o biri tadvis gam biri artaranas. Merye geysin surpere markarelerimiz sorvetsine amuramar. Merperden yellen hanen şidak xosker. Asvaz nayi yev desne vorkonde ir hayerin desne. Ir meturs yelazı ir zavagen İrme, iren batladı upanır. İrme yego upanır. Yev ayna demek bir de artarana. Mer koskeroğlu bir de artarana. Kişere haraçatsav giden vor anotiye dunduriye kak. Kıspasek, ay soruye kak. Giden vor kıspasek ay soru. Şunura galemsesin. Yekek avotenk mekmesi amar, orbesi aspasmesi sorvetsine ir campaner, ir horun campaner. Yemek orus oren orpaner sorving, mer yanki masin, mer imkan masin, asuzo masin, poker çımına, korutun nerunluk ne. Naysek abedaran meç baz ayz parer menkü gartan kevgansın, desek vor mer apoçakada kiri poheli imas nergan ayrı koskeruç. Yete lav hasmına. Buramın değerli orta serpoları kişer pari sesi.